Հայտարարությունը պիտի վերնագիր ունենա ԱԱՑ-ն եւ տնտեսությունը։ Թվերը դաժան բաներ են եւ խելացի, շատ շատերից խելացի։ Թվային դրոշմը չի մաքրվում։ Հիմա թվերը ինչ են ասում մեր պետության մասին։ Հարկային ծառայությունը հրապարակել է 1000 խոշոր հարկ վճարողների ցանկը 2021 թ. հունվար-հունիս ամիսների։ Պարզվում է, ցանկում մեծաթիվ են պետական կառավարման մարմինները, այն էլ բարձր հորիզոնականներում։ 1000 խոշորների ցանկում 43-րդը ազգային անվտանգության ծառայությունն է, 41-ը պետական եկամուտների կոմիտեն է, 79-ը դատական դեպարտամենտը, վարչապետի աշխատակազմը 102-րդն է, ոստիկանությունը 151-ը, ոստիկանության զորքերը 158-ը, ճանապարհային ոստիկանությունը 164-ը, դատախազությունը 182-րդ հորիզոնականում է, ՊՊՑ-ն 331։ Կարևոր բան, պետական կառավարման մարմինների վճարածը 95-99%-ով միայն եկամտահարկն է, ինչը բարձր աշխատավարձեր և մեծ թվակազմ է վկայում։ Ազգային անվտանգության ծառայությունը վճարել է 2 միլիարդ դրամ եկամտահարկ, այսինքն այդ մարմինը վճարել է մոտ 10 միլիարդ դրամ կամ 21 միլիոն դոլար աշխատավարձ։ Մինչև 19 թվականը ազգային անվտանգության ծառայությունը չի եղել խոշոր հարկ վճարողների ցանկում, հայտնվել է 2020-ից։ Փաստորեն ազգային անվտանգության ծառայությունը խոշոր հարկ վճարող է դարձել այդ մարդու իշխանության գալուց հետո, այդ մարդու իշխանությունը պահելու հենարանն է մյուս ուժային կառույցների հետ, պատվաբեր գործ չէ։ Եթե մյուս խոշորները այս ցանկում հայտնվում են եկամտահարկից բացի նաև շահութահարկ, ավելացած արժեքի հարկ, ակցիզային հարկ վճարելու համախմբված ցուցանիշով, ապա պետական մարմինները առաջատար ընկերություններից բարձր դիրքեր են զբաղեցնում միայն եկամտահարկով։ այսինքն, ԱԱՑ-ի վճարած եկամտահարկն ավելի մեծ գումար է, քան ասենք Երևանի կոնյակի գործարանի բոլոր հարկերը միասին։ ԱԱՑ-ն 40-րդ տեղում է, կոնյակի գործարանը 60-րդ, Վիվարոն 279-րդ։ Ոստիկանությունը չի եղել 2020-ի ցանկում, ասել է նրանց աշխատավարձը կտրուկ բարձրացել է վերջին պատերազմից հետո։ Այս երանելի ցանկում առաջին անգամ հայտնվել է վարչապետի աշխատակազմը, թվային դաժան փաստ է, այդ մարդը պետական բյուջեի միջոցներն անխնա բաշխում է յուրայիններին, իր անձնական անվտանգությունն ապահող մարմիններին, նախկինում կարծեմ ուրիշ բաներ խոստանում։ Այս թվերը ցուցիչ են, բնութագրում են տնտեսությունը, պետությունը։ Այս թվերը խարան են այս իշխանության վրա՝ ԱԱՑ-ով, ոստիկանությունով, դատախազությունով, ՊՊՑ-ով, այդ խարանից չեք ազատվելու։ Շնորհակալ եմ։